Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթևյանն ահազանգել է, որ տեղ գյուղի կոմբայնավարին ադրբեջանցիները ստիպողաբար են անցկացրել իրենց վերահսկած տարածք։ Հայտարարության համաձայն կոմբայնավարին քաշքշել են իրեն ու կոմբայնը ստիպողաբար տեղափոխել։ Դեպքի մասին հայտնի էր դարձել ավելի վաղ հայկական կողմը, ռուսական միջնորդությամբ վերադարձրել էր կոմբայնավարին և կոմբայնը։ Արտաքին գործերի նախարարի պարտականությունները կատարող Արմեն Գրիգորյանը երեկ ընդունել է Հայաստանում հավատարմագրված դեսպաններին և ներկայացրել երասխի ուղղությամբ լարվածության մանրամասները։ Գրիգորյանն ընդգծել է, որ Հայաստանն ակնկալում է միջազգային գործընկերների հստակ արձագանքը Ադրբեջանի կողմից միջազգային իրավունքի նման օրինակ ոտնահարումներին։ Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսը հայտարարել է, որ Ադրբեջանն այժմ սահմանային վեճի հետևանքով ներխուժել է Հայաստանի տարածք և իր կարծիքով ադրբեջանցիները կշարունակեն իրենց ագրեսիվ վարքագիծը, քանի դեռ հստակ ուղերձ չեն ստացել այն մասին, որ դա անընդունելի է։ Լեռնային Ղարաբաղում շինարարության ծավալներն այնքան մեծ են, որ նույնիսկ աշխատուժի պակաս է զգացվում, այս մասին գրել է ռուսական Կոմերսանտը։ Նշվում է, որ Արցախում մոտ 30 000 մարդ բնակարանի կարիք ունի սա այն դեպքում, երբ բնակչության թիվը 150 000 է։ Հիմա արդեն Ղարաբաղում 2.5 000 բնակարան է կառուցվում, մոտ ժամանակներում ևս այդքան էլ նախատեսվում է կառուցել։ Պաշտպանության նախարարությունից տեղեկացնում են, որ հուլիսի 20-ին ինժեներական ծառայության պետի ուղեկցությամբ աշխատանքային խումբը շրջել է 5-րդ զորամիավորման զորամասերից մեկի պահպանության գոտում արտական հենակետերում, գնահատել կատարված աշխատանքները, մատնանշել դերությունները և ծառայության հետագա ընթացքի կազմակերպման վերաբերյալ հրահանգավորել դիրքերի ավակներին։ Պետի եկամուտների կոմիտեից հայտնել են, որ հունիսի տվյալներով Հայաստանում աշխատատեղերի թվականակը կազմել է շուրջ 643,000, ինչը մայիսի համեմատ ավելի է շուրջ 8,000-ով, 2020 թվականի հունիս ամսվա համեմատությամբ 34,000-ով, 2019-ի նույն ամսվա համեմատությամբ 37,500-ով։ Հայաստանում մեկ օրում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 220 նոր դեպք, արձանագրվել է վարակագրի մահվան 1 դեպք։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարել է, որ աշխարհը գնալով հեռանում է COVID-19 համաճարակի ավարտից։ Սա մասնավորապես պայմանավորված է կորոնավիրուսի նոր շտամմների առաջացման, պատվաստանյութերի բացակայության և սահմանափակող միջոցների չկատարման հետ։